namaz hayırlı sıfatlı cani hayrı amena karevoru kutonerits mekne hayoz banaki hutone arons hayoz banak chka hayoz banak chka hayastan miagravakane miag pashpane mer petutyan mer azgi da hets mer banakn e ev inchpes patutyun tsuyts tvets ts arachine bolor e dekum banakn vor gavum e pashpan ազգին պետությանը երկրին։ Հայոց բանակի արդեն երկու տարին է մենք Չարենցավանի քաղաքապետարանի հետ մեկտեղ, Չարենցավանի քաղաքապետարանի կազմակերպությամբ այս նշում ենք այս տոնը։ Չնայած այսօր և ներքին և արտաքին նշանակին փորձում են անել ամեն ինչ, որպեսզի չլինի Հայոց բանակը քանդվի, բայց ես հավատացած եմ տեսնելով այսօր մեր երիտասարդներին, մեր նոր սերունդը, ես հավատացած եմ, որ Հայոց բանակը կա, լինելու է և հզորանալու է անպայման։ Եվ հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել բանակի կողքին լինելու համար, բանակի զինվորի կողքին լինելու համար Չարենցավանի քաղաքապետ Հակոբ Շահգրդյանին, խնդրում եմ ծափահարություն, և հատուկ նվեր հանձնել նրան, կհանձնի նվերը մեր Մխիթար Ավետարյան ազգային գվարդիայի հրամանատարը։ Շնորհավորում եմ Շահգրդյան, շնորհակալ բանակի կողքին լինելու համար։ Եվ բանակը այսօր չի ստեղծվել, չնայած այսօր 31 ամյակն ենք տոնում, բայց Հայոց ազգային բանակը դեռ շատ վաղուց հազարավոր տարիներ ունել է, մենք նորագույն բանակի 31 ամյակն ենք նշում, և մինչև նույնիսկ այն ժամանակ, երբ որ գոյություն չուներ Հայաստանի անկախ հանրապետությունը, աշխարհում դեռ կար Հայոց բանակը, կոչվում էր գաղտնի բանակ, Հայոց գաղտնի բանակը, և այդ գաղտնի բանակի, այսինքն մեր իրական բանակի հիմքերից մեկում, այսօր ներկա է նաև Շահե Աճեմյանը, և ես ուզում եմ, որ մենք հատուկ նվեր հանձնենք նաև մեր սիրելի Շահեին, մեր լեգենդար ազատամարտիկների Շահե Աճեմյանը, որ մասնակցել է բոլոր պատերազմներին։ Նվերը հանձնում եմ ներքին Հայոց ազգային գվարդիայի հրամանատար Մխիթար Աղասյանը, որը ոչ պակաս ներդրում ունի կազմակերպված գործում, շնորհակալ ենք նաև Մխիթար Աղասյանին այս ամեն ինչ այսպես գեղեցիկ կազմակերպելու համար, և նույնպես ինչպես այսօր նշում ենք նաև հատուկի ներդրող մարտակի տոնն է նաև այսօր, և Մխիթարը Տիգրան Չոբանյանը, Գրիգոր Գրիգորյանը այստեղ, և ամենակարևորը մեր տղաները, այնտեղ կանգնած տղաները, ամենակարևորը, ամենաառաջնային մեր դրված տղաները, մեր քառաջճոսը, նրանք են այդ կարևոր, և նրանց հաջորդ սերունդները, որ այսօր մենք մեզ ենք, շնորհավոր լինի Փառք Հայոց բանակին։